Այս տեսանյութում մենք խոսենք հավասար կոտորակների մասին։ Ինչ են իրենցից ներկայացնում հավասար կոտորակները։ Դրանք երկու կոտորակներ են, որոնք չնայած օգտագործում են տարբեր թվեր, սակայն ունեն նույն արժեքը, դրանք իրար հավասար են։ Ես հիմա պատկերավոր ձևով ցույց կտամ։ Ենթադրենք, մենք ունենք 1/3, ահա 1/3, և 1/3-ը ցույց տալու համար ես այստեղ կնկարեմ մի կարկանդակ։ Ահա, և այն կբաժանեմ երկու հավասար մասերի, և այս հավասար մասերից կներկեմ մեկը, որպեսզի ունենամ ամբողջի 1/3 մասը։ Ահա, այս ներկված հատվածը ներկայացնում է ամբողջի 1/3 մասը։ Լավ, իսկ եթե ես վերցնեմ նույն կարկանդակը, այն բաժանեմ 4 հավասար մասի և ուտեմ այդ հավասար մասերից 2-ը։ Այսեղ կնկարենք նույն կարկանդակից, ահա, կարծում եմ հավասար է։ Եվ սա կբաժանենք 4 հավասար մասերի, այսպես 2 հավասար մասի, իսկ այսպես 4 հավասար մասերի։ Եվ այս 4 հավասար մասերից ես կուտեմ 2-ը։ Այսա, և սա։ Պատկերներից էլ կարելի է տեսնել, որ ես գերել եմ նույն քանակությունը։ Այստեղ մենք ունենք 4 հավասար մաս, հայտարարում կգրեմ 4, և այդ 4 հավասար մասերից ես երել եմ 2-ը, այսինքն կարկանդակի 2/4 մասը։ Մենք այս պատկերներից էլ կարող ենք ենթադրել, որ այս երկու կոտորակները, 1/3-ը և 2/4-ն իրար հավասար են։ Լավ, իսկ եթե ես վերցնեմ նույն կարկանդակը, և այն բաժանեմ 8 հավասար մասերի, այսպես 2 մաս, այսպես 4 մաս, 6 և 8, ահա, և այս 8 հավասար մասերից ես կուտեմ 4-ը, սա առաջին մասն է, սա 2-րդը, սա 3-րդը, իսկ սա 4-րդը։ Ինչպես տեսնում եք, կրկին ես երել եմ նույն քանակությունը։ Այստեղ, քանի որ 8 հավասար մաս ունենք, մենք կարող ենք հայտարարում գրել 8, իսկ համարիչում 4, որովհետև ես երել եմ այդ 8 հավասար մասերից 4-ը։ Ահա, նկարներից կարող ենք տեսնել, որ 3 կարկանդակների դեպքում էլ ես երել եմ նույն քանակությունը, այսինքն այս 3 կոտորակներն իրար հավասար են։ Եվ դուք կարող եք նկատել օրինաչափություն։ 2-ից 4 ստանալու համար մենք այն բազմապատկում ենք 2-ով, իսկ 1-ից 2 ստանալու համար մենք այն նույնպես բազմապատկում ենք 2-ով։ Այս 2-րդ կոտորակի դեպքում նույնպես, 2-ից 4 ստանալու համար մենք այն բազմապատկում ենք 2-ով, իսկ 4-ից 8 ստանալու համար մենք այն նույնպես բազմապատկում ենք 2-ով։ Ահա, ուրեմն, նույն կոտորակները ստանալու համար մենք պետք է համարիչն ու հայտարարը բազմապատկենք նույն թվով, այս դեպքում 2-ով։ Այստեղ իմ 2-ը ջնջվել է, ես հիմա այն կավելացնեմ, ահա։ Եվ հիմա մենք կարող ենք լուծել այլ օրինակներ։ Ենթադրենք, այստեղ ունեմ 3/5 և եթե այս կոտորակի համարիչն ու հայտարարը բազմապատկենք նույն թվով, ապա կստանամ մեկ այլ կոտորակ, որը հավասար կլինի 3/5-ին։ Ենթադրենք, ես համարիչն ու հայտարարը բազմապատկում եմ 7-ով։ Այստեղ, անգամ 7 և անգամ 7 հավասար է, հայտարարում կստանանք 35, իսկ համարիչում 21։ Այստեղ 3/5-ը հավասար է 21/35-ին, որովհետև 3-ն ու 5-ը բազմապատկենենք նույն թվով։ Արի հասկանանք, թե ինչ է նշանակում 7/7-ը։ Մենք կարող ենք պատկերացնել, որ մեր կարկանդակը բաժանված է 7 հավասար մասերի, և մենք ուտում ենք 7 մասը, այսինքն հենց ուտում ենք ամբողջը։
Այսինքն այս 7/7-ը ներկայացնում է 1 ամբողջ։ Սա հավասար է 1 թվին։ Ներքևում կարող են գրել 7/7-ը հավասար է 1։ Ուրեմն ստացվում է, որ մենք 3/5-ը բազմապատկում ենք հենց 1-ով։ Եվ ինչպես մենք գիտենք, թվերը 1-ով բազմապատկելիս դրանց արժեքը չի փոխվում։ Այսինքն, երբ 1-ի փոխարեն մենք գրում ենք 1 այլ թիվ, օրինակ 7/7, թվերը փոխվում են, սակայն կոտորակի արժեքը չի փոխվում։ 21/35-ը ներկայացնում է նույն քանակությունը, ինչ որ 3/5-ը։ Եկեք լուծենք 1 այլ օրինակ։ Ենթադրենք այստեղ ունեմ 7/12, հավասար է հայտարարում 36, եւ մենք պետք է հասկանանք, թե ինչ է համարիչում։ Ինչպես տեսնում եք, 12-ից 36 ստանալու համար մենք այն պետք է բազմապատկենք 3-ով, ուրեմն համարիչը 7-ը։ Նույնպես պետք է բազմապատկենք 3-ով, ստանանք 21, կստացվի 21/36, դա նույնն է, ինչ 7/12-ը։ Կրկին մենք ստացանք հավասար կոտորակներ։